հայրենիքյուն, հայրենի տունը երջանկությունը, և անուշ կունը խաղաղությունը, բարևով ձերք է, ծպացով բերք է, և կացր երք է խաղաղությունը, նոր օրորոցը, երկունը գրոցը, և հայրենիք է խաղաղությունը, գուրգուրով մայրը, քույր ու եղբայրը, հոգատար հայրը խաղաղությունը, թող մի ստվինի խաղաղություն, թող մի ժպտան մարդիկ, թող մի ճախրեն աղավինե, կապույտու գինչ երկնքում։ Իմ հայ ժողովուրդ, լույս ու լուսատին, ես հավատում եմ քո արեխտվատին, կբացվես մի օր, որպես մայիսյան պայծառ արաբոր, կհառնես մի օր, քո շուրջ մոլեգնող ամպերի միջից, և քեզ ուսկալով ջահերներից, դու հաղ դու անպար, դուրս կինես ինչպես լերը տարարատ։ Քանի հազար տարի, քանի ցեղեր վայրի, քեզ նեղեր են, քանի հազար տարի, հազար ու մի դավով, քեզ շեղեր են, քանի հազար տարի, եկել ու պղծել են, վարել տունը, քանի հազար տարի, ծրել ու կեղծել են պատմությունը, քանի հազար տարի, քանի սուլթան ու բեկ, եկել դուրը թեքել, քանի հազար տարի, քեզ խաբել են այդպես և թիկունքից զարկել, քանի հազար անգամ, կարուզել ես կերտել ամրոցներ ու բերտել, քանի հազար անգամ արշավել են քոդեն, կարուզածս քնդել, հողը քո այդ մի բուրդ ու դանձրել ես եդեն, լույսով ճամփաթ հարթել, լցավ քո թշնամուն, կարուցելով ապրել, ապրելով ես հաղթել։ Եթե ուզեն, արևներին նոր դեմ կտան ու նոր ուղի, եթե ուզեն, արեգակներ կշպրտեն երկինքն իվեր, եթե ուզեն, բարգբերեն երկինքներից արեգակներ, եթե ուզեն, կամքով արյու աշխարհի հրով բարված, ինչեր միայն չեն կատարի, զինվորները մեր քաջարի։ Միակ որդին կռիվ գնաց, հողի համար հայրենի, տանը ջահել կինը մնաց, մեկ էլ մայրը ծերունի, չէ, չի ինքնի սիրտս վկա, շշնջում էր կինը միշտ, արծաթ գնաց ոսկի կգա, ու մեզ չի գա ոչ մի վիշտ, բայց սրտադող մայրը որդուն սպասելով վերստին, հոգու աչքին քուն թե արթուն, միշտ տեսնում էր որդուդին, միշտ մեռած էր տեսնում նրան, կամ տեսնում էր զարթվելիս, ախ, մայրական սերն է միակ, միակ խիղճը նազելիս։ Գոյամար, բարձունքը մերն է, տղերքը չկան, տղերքն ավելի բարձրում մնացին, դիպան աստղերին, աստղերը հանգան, ու մրմուրք սվեց մեր ցամաքացին, լույս մամիկներիդ պայծառ աչքերին, շղարշ է դառնում ջուրը դառնաղի, դեր ծավալվում է քո քանքներին, դուր դմփոցը դիվային խաղի, ու որ իմն ես դու, ու որ քոնն եմ ես, ու իմ արյունը քեզ սպեղանի, դեր պիտի փարվի Տիգրան մեծի պես, զորավոր շունչը մայր Հայաստանի։ Ուշանում եք տղեք, ուշանում եք, դուք գնացիք կռիվ և ասացիք կգանք, ուշանում եք տղեք, ուշանում եք, դուք գնացիք դասից և էլ դասի չեկաք, ուշանում եք տղեք, ուշանում եք, մենք գնացինք կռիվ և ասացինք կգանք, էլ չսպասեք երբեք, էլ չսպասեք, ուրիշ մի դաս տվինք ոսողներին անարգ, և դեռ ջահել-ջահել զոհվեցինք մենք, մեզ բացակադրեք, բայց հարգելի արդեն, մեր կենացն են մեկ-մեկ, դա տարկեցեք։ Դուք երջանիկ եղեք, իսկ մայրերին մեր ձեր, մեր փոխարեն մեկ-մեկ այցելեցեք։ Ոչ, կսպասենք մենք ձեզ, միշտ կսպասենք մենք ձեզ, ուշանում եք տղեք, ուշանում եք։ Անթիվ, անհամար, հերոսներ են կան, գալիքի համար, այս կյանքի համար, պահում ենք նրանց հիշատակը թանք, ընկած սրտերին պատիվ ու հարգանք։ Հոնարվում եմ նրանց առաջ, որ պատերազմ գնացին։ Հոնարվում եմ նրանց առաջ, որ փարավոր հաղթեցին։ Հոնարվում եմ նրանց առաջ, որ վիրավոր ետ դարձան։ Հոնարվում եմ նրանց առաջ, որ կորցրին մանկություն։ Հոնարվում եմ նրանց առաջ, որ զոհներ կորցրին։ Հոնարվում եմ նրանց առաջ, որ ծնողներ կորցրին։ Հոնարվում եմ նրանց առաջ, որ չունեցան ամուսին։ Հոնարվում եմ նրանց առաջ, որ ունեցան կորցրին։
Հոնարվում եմ նրանց առաջ, որ կորցրին եղբայրներ։ Հոնարվում եմ նրանց առաջ, որ կորցրին ընկերներ։ Հոնարվում եմ նրանց առաջ, որ այլևս չդարձան։ Հոնարվում եմ նրանց առաջ, որ փրկեցին մանկություն։ Հոնարվում եմ նրանց առաջ, որ ճակատում եղան քաջ։ Հոնարվում եմ նրանց առաջ, որ թիկունքում եղան քաջ։ Հոնարվում եմ ես վերջապես նրանց առաջ աշխարհում, որ փրկեցին մեր անունը, բայց մնացին անանուն։